Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Այդ ավտոբուսից ոնց հասկացա մի քանի համայնք հավաքվում է։ Մեր ավտոբուսը միշտ էլ, ոնց որ այս սովխոզը ստեղծվել է, միշտ քաղաքային ավտոբուս աշխատել։ Մերը երբեք, ճիշտ է, ռայոնին եղել է մի քանի տարի, բայց համատեղ քաղաքը։ Իսկ ընդհանրապես մեր բնակչությունը Եղվարդի հետ համարյա շատ քիչ։ Գնալ գալ, սա կախված են, օրինակ ես երկու հատ ուսանողի թոռ ունեմ, երկուսն էլ քաղաքն են գնում գալիս։ Մերոնք սաղն էլ քաղաք էլ շփում են, հենց որ քաղաքային ավտոբուսի հանելը սխալ է, մեր ժողովրդի կողմից ներկայացվում։ Ո՞վ է ուզում։ Չգիտեմ ով է ուզում հանի, մեր սովխոզում մի հատ կա գազել կանգնած, որի վրա գրած է ինչ որ մինչև ֆիզիկայի խաչմիրուք, չգիտեմ որտեղ, ինչ որ 200 դրամով։ Հա։ Իսկ մեր ժողովուրդը դրան չի ուզում։ Ուզում է որ, հա, ուզում են որ Երևանի հետ կապ լինի, որտեղ շատը Երևանի հետ է կապված մեր բնակչության։ Իսկ թանկության հետ ինչ կասեք, մարդկանց թոշակները, աշխատավարձները։ Դե ավտոբուսի գները հիմա չի համապատասխանում գրպանին, ինչպես ճիշտ է, ճիշտ է, էլի, որտեղ շատ լավ գիտեք, որ 150 դրամը եկա թիվ է։ Ամեն մանավանդ ուսանողների համար շատ սարսափելի թիվ է։ Օրինակ մեր տնից երկու հոգի ուսանող ունեմ, օրական համար դե 1000 դրամ մենակ գնում է ճանապարհածախսի վրա։ Ասում են, երբ որ ժողովուրդը դուրս է գալիս փողոց, ուրեմն դանակը ոսկորին է հասել։ Հիմա ձեր մոտ այդ վիճակը։ Նույնն է, ես տեսակետով, ոչ թե թանկության տեսակետով, ոչինչ, մենք հասկանում ենք տրանսպորտը, ծախսերը, վառելիքը, ոչինչ, քո 200 դրամ ունի, բայց նույն գիծը մնա։ 2 ժամու 9 40 րոպե ռես ունենք մենք գալիս է Երևանից։ 6-7 մարշրուտկի ռես է գալիս այդ մի ռեսով, այդ խեշ երեխեքը պետք է մնան քուչեք, կամ տաքսով կամ կամ ցնੋ գազելներով, դա անհնարին է ծախել։ Այդ մի գազելն է։ Այդ գազելներով ֆիզիկայի գնում է մինչև Արգավանդ այս ժողովուրդը։ Եսի նույն այս Պռոշյանի գիծը մերոնք իջնում են ներքևից նստում, ետում են մինչև Արաբկիրով կտրում ելնում են մինչև Մայր Հայաստանը։ Մայր Հայաստանը, այնտեղից էլ ոտով էլ են իջնում ուսանողները։ Կրճատվել է փաստորեն։ Չէ, ուզում են հանեն, այդ մարշրուտկեքը բերել են, վրեն գրել են Քասախ Պռոշյան, ինչ որ ուզում են մինչև ֆիզիկայի խաչմերուկ հետան հետ կան։ Ինչ եք կարծում իշխանությունը այս բողոքի Ախր պրիչոմ ստեղ իշխանություն։ Եթե մենք ենք, ախր իշխանության բիտեր էլ կայնող են, հասկացանք իշխանություն։ Այս թանկացում հասկացանք, իշխանությունն արեց, մենք համաձայն ենք, այսինքն 200 դրամին, որտեղ տրանսպորտը ջարդվում է, այդ սիջեննիկներ, այն որ ես մտել եմ, ես այդքան չեմ էլ նստում, մերենք այդ մարդիկն են, որ արդեն սիջեննիկներ տանակներով կերել են։ Պատկերացնում եք ավտոբուսի սիջեննիկներ են, 27 համարին մեջն են։ Պետք է գնա ժողովրդի կողմից, հերիք եղավ, կողմ ի՞նչ է։ Կուլ չեն գնալու հերիք ի վերջո։ Պիտի որ ժողովրդին հարգեն, իշխանությունը ժողովուրդն է ընտրում իշխանություն։ Հետո իշխանությունն պատասխան տա ժողովրդի առաջ, կոնկրետ։ Եվ ոչ մի դեպքում թող չանեն, չբերեն Եղվարդի ավտոբուս կամ Գագոյի, Ծառուկյան Գագոյի քմահաճույքի սաղ ժողովուրդը ենթարկվեն իշխանությանը։ Էս մի քանի մոտ հիշում եք մարշրուտկի մեջ ինչ վիճակ էր այն ժամանակ, մեր մոտ 37-ն էր աշխատում, 14-ն էլ ստեղն էր։ Այդ ցավը տանեմ։ Այդտեղ անհնարին էր, էլի նստում էր մեկի վրից ինչ տհաճ հոտ էր, մեկին ինչ սևով։ Հիմա լեն, բոլ ազատ նստում ենք ավտոբուսներ, մաքուր հետում գալիս ենք, ինչի համար են ուզում նորից այդ ժողովրդին կզացրած, տանեն կզացրած բերեն, ճեղ չկար, 7 հոգի նստում են, մնացող սա այսպես կրկված մինչև ասում։